Բարի երեկո, եթերում Art Focus-ն է։ Երեք միմյանցից կտրականապես տարբերվող կերպարներ, տարբեր բնավորություններ բեմից մեզ պատմում են իրենց ապերջանի կենսագրությունը, համեմելով այն հումորով, կատակներով, ծիծաղաշարժ երկխոսություններով։ Այնուամենայնիվ իրավիճակն անելանելի է, վերջաբանն էլ ողբերգական։ Իտալացի հանրահայտ դրամատուրգ, գրող, սցենարիստ, դերասան և ռեժիսոր Վինչենցո Սալեմեի իսկ դրսում ձյուն է գալիս ներկայացումը Սոս Սարգսյանի անվան համազգային թատրոնում բեմադրել է ռեժիսոր, դերասան Դավիթ Հակոբյանը։ Այսօր մեր տաղավարում հյուրընկալել ենք ներկայացման 3 գլխավոր դերակատարներից երկուսին՝ դերասաններ Վարշամ Գևորգյանին և Ստեփան Ղամբարյանին։ Բարի երեկո։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար եւ անշուշտ ուզում եմ սկսել շնորհավորական խոսքից, որովհետեւ օրերս արտավազդ թատերական ամենամյա մրցանակաբաշխության ժամանակ հենց այս ներկայացման մեջ Չիկոյի դերի համար Վարշամ դուք արժանացաք լավագույն դերասան անվանակարգում մրցանակի եւ առհասարակ համազգային այս տարի, ինչպես թերևս նախորդ տարիներին էլ մրցանակներ շատ ստացավ, կարծեմ 6 մրցանակ, եթե չեմ սխալվում, լավագույն դերասան, երիտասարդ դերասանուհի, լավագույն ներկայացում, լակոտ ներկայացման համար, մանկական ներկայացումը բարկանում ես, եւս երկուսը հիմա չեմ կարող մտաբերել։ Մյուսը լավագույն երիտասարդական ներկայացում նույնպես, այսինքն բոլոր սերունդների համար լավագույն ներկայացումները մեր թատրոնում են եւ երաժշտական ձևավորում լավագույն մեր լավ ընկեր Արմենը, ով երկու ներկայացման համար այս տարի երաժշտական ձևավորում էր արել, բարկանում ես մանկական եւ մարդհապի մեջ երիտասարդական ներկայացման համար եւ յուրահատկությունը Արմենի աշխատանքի, որ իհարկե դա Նարինեի ռեժիսորի մտահղացումն է, այսպես կամ թույլտվությամբ նա հենց բեմի վրա է այդ երկու ներկայացումների ժամանակ էլ, այսինքն կենթանի հնչողությամբ երաժիշտը կոմպոզիտորը հենց տեղում ուղեկցում է իր աշխատանքը ներկայացման մեջ։ Ինչով էր այս տարի յուրահատուկ արտավազդ եւ առհասարակ որքան կարեւոր է դերասանի համար նման խրախուսանքը։ Ինձ համար ուրախալին այն էր, որ բազմաթիվ մարդիկ ուրախացան իմ այդ հաջողությամբ։ Ես ավելի շատ դրանից ուրախացա, քան հենց բուն մրցանակից, շատ բազմաթիվ շնորհավորանքներ եմ ստացել, ինչի համար ուզում եմ արդից օգտվել շնորհակալություն հայտնել բոլոր ուրախացողներին։ Դա է, ինձ ավելի շատ իսկապես հաճույք պատճառեց, որ իմ հաջողությամբ շատ մարդ ուրախացավ։ Բայց կարևորը այնքանով, որ միակն է որպես այդպեսին թատերական մրցանակաբաշխություն, սա թատերական գործիչների միության աշխատանքն է, պարոն Ղազանչյանի գլխավորությամբ, հետևողականորեն աշխատում է եւ որքան էլ ասենք կարևոր չի, բայց եթե չլինի, իսկ դա ինչպես ինքն է հաճախ նշում, շատ ծանր աշխատանք է, դժվար, եթե դա էլ չլինի, որևէ այլ մրցանակի տեսքով չափանիշ չի լինի։ Այո։ Անդրադառնանք մեր հանդիպման շարժառիթին, իսկ դրսում ձյուն է գալիս ներկայացմանը, որ օրերս դիտեցի համազգային թատրոնում, ներկայացումը, ինչպես արդեն նշեցի, ներկայացման հեղինակը, պիեսի հեղինակը ավելի շուտ Վինչենցո Սալեմեն է եւ պիեսը գրվել է 1995 թվականին, ըստ էության ժամանակակից հեղինակի պիես է ընտրվել։ Ինչու է ընտրվել այս պիեսը բեմադրության համար։ Ես կարծում եմ, իմ այդպես կողքից ուղակի միտքներ, որ ուղակի հրաշալի կազմ կար արդեն պատրաստի թատրոնում 3 դերասաններ, ովքեր երկար տարիներ համագործակցում են բեմում եւ թե դրամատիկական, թե նաև կատակերգական բեմեր միասին այդպես խաղալու երկար փորձ ունեն եւ կարծես ներկայացումը հատուկ ձեզ համար էր ստեղծված, ամեն դեպքում ձեր կարծիքն է հետաքրքիր։
Այս այն եզակի ներկայացումներից է, որ կարծում եմ երեքիս համար էլ շատ կարևոր է, թե դերակատարման առումով, թե ներկայացման։ Որովհետև դերերը իրանք շատ լիարժեք դերեր են դերասանի համար, ինչն է կարևոր դերը, եւ մենք երեքս էլ կարծես թե իրար հետ խաղի մեջ մտնելով, իրար հետ ստեղծում ենք այդ ամբողջ պատմությունը։ Եվ պարոն Հակոբյանը, շնորհակալություն պարոն Հակոբյանին, որ այս ներկայացման համար, շնորհակալություն նաև Դավիթ Մինասյանին, հրաշալի ձևավորման բան արտավաճ չստացավ։ Դու ներկայացված չէր։ Ներկայացված չէ։ Բայց բազմաթիվ անգամներ ստացել է Դավիթ Մինասյանը մեր այս ներկայացման նկարչական ձևավորումները, բեմանկարչությունը, որը ինքնին իր մտահղացմամբ նույնպես կարծես գործող անձ լինի։ Այո։ Ձևավորում է ինքը եւ մեր թատրոնում առասարակ շատ են անդրադառնում ժամանակակից դրամատուրգիային, ժամանակակից գրականությանը եւ սա եւս մեկ քայլ էր դեպի այդ ժամանակակից թատրոնին, ինչը շատ ողջունելի է եւ շատ սիրով խաղում ենք եւ շատ սիրել ենք այս ներկայացումը եւ ամեն անգամ այս ներկայացումը խաղալուց ավելի ու ավելի մի տեսակ ինքներս մեր համար ինչ որ բաներ ենք ապացուցում, ինչ որ բաներ ենք գտնում ամեն մեկս մեծանում ենք էլի որպես դերասան։ Հետաքրքիր որ Սալեմեն այս ներկայացումը ոչ միայն բեմադրել է, այլև խաղացել է այդ ներկայացման մեջ եւ ավելին վերածել է այն ֆիլմի, այն ինչ առանձնահատկություններ ունի ներկայացումը, որոնք թույլ են տվել այն վերածելու ֆիլմի։ Եվ գուցե դուք զգում եք այդ առանձնահատկությունները, հա, խաղալիս։ Դա ինքնին իրոք հրաշալի պիես է, այսինքն թե յուրահատուկ է իր էքսցենտրիկ ֆինալով, թե ընդհանրապես հնարավորություն է տալիս, ինչպես Ստեփանն ասաց, խաղաղոճի այդ փոխ լրացումներով մեկը մյուսին, այստեղ բնավ հնարավոր չի ասել ով է գլխավոր դեր, որովհետև բոլորն էլ համարժեք, ամեն դեպքում մեր խաղաղոճով համարժեք խաղում ենք եւ իրադարձությունները այնպես են տեղի ունենում, որ ինքը թե այո շահեկան է թե ֆիլմի համար, թե ներկայացման համար եւ այդ պատճառով է որ կարծում եմ նա գնացել է ռիսկի եւ ֆիլմ է ստեղծել, չնայած որ ֆիլմում յուրահատկությունն անում է որ թատրոնը ամեն դեպքում կարող է իրեն թույլ տալ էքսցենտրիկ ֆինալ, բայց ֆիլմում քանի որ ավելի լայն մասաների համար է ավելի շատ մեծ քանակով հանդիսատես պետք է դիտի, մի փոքր վախեցել է այս ֆինալից եւ այլ ֆինալ է ներկայացրել, որտեղ ողբերգություն չկա, այսինքն մահվան տեսաները հետ են վերադառնում կենթանության բժիշկները գալիս եւ երեքին էլ փրկում են, դուք նայել եք դες հետաքրքիր կլինի դրա համար պատմում եմ։ Ինձ համար էլ իրականում եթե անկեղծ խոսենք, երկար ժամանակ փորձերի շրջանում ֆինալը միանշանակ չէր, ես փորձում էի այլ տարբերակներ առաջարկել եւ այլն։ Այո, տեղեկ եմ որ քննարկվել է վերջաբանը, չէ՞, կարծես, այո, նույնիսկ խնդրել ենք հեղինակի հետ տեսակապով խոսեցինք, որ հնարավոր է արդյոք թույլ տակ փոխենք ֆինալը։ Այո։ Նա էլ հակառակի պես խնդրեց, որ ինչ ուզում եք փոխեք բացի ֆինալից։ Որովհետև հա, պատճառը բանելով, որ գոնե թատրոնում լինի այնպես, ինչպես որ ես եմ գրել, եւ իհարկե Դավիթ Հակոբյանի ռեժիսորի մտահղացում, որ նա համաձայն էր այս ֆինալի հետ, ես որպես դերակատար զենքերս վայր դրեցի եւ վերջին շրջանում շաբաթ երկու շաբաթ առաջ էլ այլևս այդ թեմայից չէի խոսում, որտեղ ամեն դեպքում նկարիչը ներկայացման ռեժիսորն է, մենք գործիքներն ենք եւ այո, իհարկե փորձեցի, բայց ես որ տեսա որ ռեժիսորը ունի կոնկրետ նպատակ բեմադրել այնպես ինչպես պիեսում է եւ հեղինակն էլ պնդում էր, ես զենքերս վայր դրեցի եւ հլու դերասանի պես հնազանդվեցի եւ իրենց գիծը տարա միջը վերջ, որը նույնպես շատ կարեւոր է։ Այո։ Հետո այս ներկայացման ֆորման այնպիսի ֆորմա է, որ առասարակ կառուցվածքը պիեսի կամ ներկայացման կան հերոսներ, կան երկրորդական կերպարներ, կան երրորդական էպիզոդներ, չգիտես ինչեր եւ այլն, բայց հերոսներ եւ հակահերոսներ
Այս ներկայացման կառուցվածքը շատ հետաքրքիր է։ Չես հասկանում, ճիշտ է, ամբողջ գործողությունը ծավալվում է Չիկոյի շուրջ, այսինքն ինքը մեկ է, մեջտեղի կապող ինքն է, ամենակարևորը։ Բայց երբեմն չես հասկանում ով էր հակահերոսը, ով էր հերոսը։ Ամբողջ ներկայացման ընթացքում թվում է թե Չիկոն է հերոսը։ Այո, սակայն ֆինալը դառնում է հակահերոս, հենց շանթահարում է։ Ամենամեծ ֆիշկան երևի տեղը այս ներկայացման էլի, որ մենք իսկապես բոլորս որպես հերոսներ ենք հանդես գալիս, բայց իրականում բոլորս հակահերոսներ ենք, որովհետև այն ամենապրիմիտիվ, ամենամինիմալ զգացողությունները, որ եղբայրները կամ հարազատները պետք է ունենան, կամ մարդը մարդու հանդեպ պետք է ունենա, թվում է թե ունենք, բայց իրականում չունենք, որովհետև բոլորս էլ փորձում ենք մեր կյանքը ապրել։ Մեր կյանքը ապրել մեկ այլ ուրիշի կյանքի հաշվին։ Վարշան, ձեր տեսանկյունից ո՞րն է ներկայացման գլխավոր ասելիքը, ինչ եք փոխանցում ձեր հանդիսատեսին։ Ես միշտ խուսափում եմ պատասխանել այդ հարցին, որովհետև ոչ թե որովհետև ես չունեմ այդ պատասխանը, այլ որովհետև ուզում եմ որ թողնենք հանդիսատեսի վրա, որովհետև ամեն ներկայացման նույնիսկ ամեն մեկը կարող է իր համար առանձին ասելիք ունենալ։ Այո, ըստ իր սրտի, ըստ իր զգացածի եւ ըստ նաեւ գուցե այդ իրավիճակի, որում այդ մարդը գտնվում է, որում եկել է թատրոնը դիտել, այո, նույնիսկ այդ օրվա մեր խաղացածի։ Անգամ այդպես, այո, այո։ Ամեն անգամ չէ որ նույնն է լինում եւ ես նույնիսկ ընթացքում զգում եմ, որ այսօր ավելի շատ սրա մասին է գնում, թե ավելի շատ սա է ավելի կենտրոն։ Նույնիսկ կարող եմ ասել ժանրն է ամեն անգամ տարբեր, մեկ անգամ ավելի շատ կոմեդիա է, քան ողբերգություն, մյուս անգամ ավելի շատ ողբերգություն է, քան կոմեդիա, որը ես դրական եմ գնահատում, այդպես էլ պետք է լինի, պետք չէ վախենալ այդ բաներից, կարևորը հիմնականը ճիշտ խաղացվում է, բայց ասելիքը խուսափում եմ ասել, որպեսզի չուղղորդեմ հանդիսատեսին, բայց քանի որ այսպես զրուցում ենք, ասեմ, որ շատ կարևոր է խոստումը, շատ կարևոր է մարդկային հարաբերություններում այն ինչը որ ինքնաբերաբար բարոյական սկզբունքներից ելնելով ինչ ենթադրվում է մի բան, դա պետք է լինի գերակշիռ, դա պետք է լինի ամենակարևորը, անկախ նրանից Պեպոյի ասած ինչ է գրած բարաթի վրա, այստեղ ինչ է գրված է թե չէ արդյոք պայմանը վերջնական է թե չէ որ կարող են իրենք հրաժարվել իրենց եղբորից, ով ունի խնդիր, ով թերի է, ով ամբողջական չէ, եւ երբ որ եղբայրները որոշում են, որ մոր խոսքը կարևոր չէ, ավելի կարևոր է իրենց կյանքը, իրենք պետք է ապրեն ինչպես իրենց կյանքը, որ ոչինչ հիմա այս եղբայրն էլ թերի է, թող չլինի, մենք լավ ապրենք, միանշանակ հետևում է ողբերգությունը։ Մանավանդ երբ գործ ունենք հոգեկան հիվանդի հետ, սյուժեում կա այդպիսի բան, նրա համար բոլորովին խնդիր չէ վերջացնել ամբողջը, եթե իրեն բաց են թողում։ Այս թեմաները կարող են մտորելու առիթ տալ, հատկապես մեր հասարակության մեջ, երբ այդ խնդիրը կա նաև, կարծում եմ հենց Հայաստանում նաև կա այդ խնդիրը, երբ մարդիկ գուցե ամաչում են նման երևույթներից, փորձում են քողարկել եւ դրանով էլ ավելի մեծ տառապանքների են ենթարկում մարդկանց, ովքեր կարող են խնդիրներ ունենալ։ Եվ ոչ միայն մարդիկ ու կոնկրետ կարող ենք այդպես էլ միայն չնայել, այլ ավելի ընդհանրական նայել, որ երբ որ թեկուզ մի խումբ մարդիկ մի ուրիշ խմբի կարող են բաց թողել կմաճույքին բախտի, դա չի կարող իրենց վրա չանդրադառնալ, գուցե այդ պահին չեն էլ զգում, բայց հետո այդպես է ստացվում։ Լավ, փակենք այս թեման, որպեսզի հանդիսատեսը գա ինքը հասկանա։ Թեման փոխելու համար ուզում եմ հարցնել իրական կարտոֆիլի խյուս եք ուտում եւ գոնե համեղ է այդ խյուսը թե ոչ, որովհետեւ հատկապես Արման Նավասարդյանը ստիպված է մի մեծ ափսե խյուս ուտել, հետաքրքիր է։ Արմանը հատուկ ներկայացման համար սոված է գալիս, որ բյուրեները։
Այո։ Իրական է։ Շատ էլ համով պյուրե ենք ուտում։ Հավեղ գոն ընթացքում Վարշամ այնուամենայնիվ աուտիզմ ունեցող մարդուն կերպավորելու համար ում վարքագիծը վարքականոնը խոսքը բնականաբար կարող է տարբերվել դերասանական տեսանկյունից ինչ հնարքների եք դիմում ինչպես եք աշխատում դերը կերտելու համար Ես հնարավորինս ուսումնասիրել եմ պատանեկական տարիքում նույնիսկ առիթ է եղել աշխատել աուտիզմով մարդկանց հետ, երեխաների հետ մանկական մի ներկայացում արեցինք ես հաճույքով աշխատեցի եւ այնտեղ շատ լավ արդյունքներ գրանցեցինք որովհետեւ դա մի թատերական խմբակ էր որտեղ ովքեր ունեին աուտիզմ եւ ովքեր չունեին երեխաները միասին էին աշխատում եւ ես իրականում չհետաքրքրվեցի էլ ով ունի ով չէ եւ իմ այսպես ասած բեմադրությունն էի անում երեխաների հետ այսինքն դրան ուշադրություն չդարձրեցի եւ հատուկ նշանակություն չտվեցի թե փորձերի ընթացքում թե դերաբաշխման ընթացքում եւ արդյունքում ներկայացման ժամանակ կար ծնող ով հուզված մոտեցավ ինձ ասեց ես առաջին անգամ իմ երեխայի ձայնը լսեցի իսկ նա երգ էր երգում այսինքն դերաբաշխումով իրեն երգ էի տվել ասել եք նրան սովորես կգաս այդ իմ չիմացությունը որ ինքը ունի դա թե չէ այսինքն հավասար վերաբերմունքը պահանջկոտությունը վերել է նրան որ ինքը վերցրել էր այդ պատասխանատվությունը եւ սովորել էր երգը եւ այդ ներկայացում չասեմ հանդեսի ժամանակ իր ծնողը առաջին անգամ լսել էր իր երեխայի ձայնը դա ինձ այդ մտքով տվեց որ հավասար վերաբերմունքը կարող է նույնիսկ հարցեր լուծել այսինքն առողջացման հարցեր լուծել ես գուցե բառերը ճիշտ չասեմ ներողություն եմ խնդրում եթե չեն համարվում հիվանդ կամ բայց ուզում ասեմ առողջացման այն առումով որ վերականգնման կամ նույնության արդյունք էր տվել ինչպես բոլորի մոտ դա իմ լավ փորձից ելնելով աուտիզմով երեխաների հետ փորձ ունեի բայց այստեղ քան որ հստակ չի որ միայն աուտիզմ ասում չգիտենք աուտիկ է թե ինչ է ինչ էլի ինչ որ հիվանդության անուն է տալիս որովհետեւ կոնկրետ չլինի որովհետեւ բժշկական չլինի ես մի շարք մարդկանց հետևեցի այդ ամբողջ ընթացքում իրենց սովորությունները իրենց ինչ կարող են լինել կպչուն մտքերը եւ այլն դա կարող է լինել թե շարժում թե ինչ որ մի նպատակ եւ այլն եւ փորձեցի օգտագործել կան լավ արձագանքներ այն առումով որ ասում են կոնկրետ ոնց որ ուսումնասիրած լինի որովհետեւ շարժը ձևի մեջ էլ կա այո ուսումնասիրել եմ որոշ չափով ոչ գիտական աստիճանի բայց իրականում թատրոնում կարևորը մթնոլորտն է եթե տաս պարտադիր չէ որ մեկին մեկ նույնը լինի մենք այնքան ենք սիրել այս ներկայացումը որ իսկապես այս նեկայացումը մեզ մեր կյանքում, բոլորիս կյանքում վստահաբար եմ ասում, որ ոնց որ Միքայել ոնց որ գնանք առաջ եւ ամեն անգամ ամեն ներկայացում խաղալուց եւ նախքան ներկայացումները մենք անդադար խոսում ենք ներկայացման մասին, չգիտեմ, կարող Վարշավը մի հատ ռեպլիկ թողնի, կարող ես ինչ որ մի հատ ռեպլիկ թողնեմ, կարող Արմանը ինչ որ բան հիշի եւ ասի։ Այսինքն մենք նաեւ այս ներկայացումը մեզ նաեւ միավորել է շատ լավ իմաստով եւ բոլոր առումներով։ Եվ եթե ամենակարևորը մենք կարողացել ենք միավորել, ուրեմն մենք կարողացել ենք հասնել մեր նպատակին։ Այսինքն ներկայացումը կարողացել է հասնել իր նպատակին։ Նաև նկատեցի, որ ներկայացման ռիթմն ու տեմպն են շատ արագ եւ տպավորություն է, որ ահռելի էներգիա եք ծախսում, գուցե ավելի անգամ քան այլ ներկայացումներում։ Հա, չէ, բավականին էներգատար ներկայացում է։ Դե պետք է հասցնես, ասենք իմ կողքին այդպիսի դերասաններ են, որ պետք է նրանց հետևից հասցնես։ Անկախ նրանից որ Վարշամը այս ներկայացումով ստացավ արտավազդ, որը շատ հրաշալի է, բայց նաև ավելի շատ լավ ներկայացումներ էլ ունեցել եւ ինքս շատ բազմաժանր եւ այս մենք բոլորս կարող մեր դերերի համեմատ սա ոնց որ մի տեսակ մեզ ավելի
խաղալու շատ հնարավորություններ է տալիս։ Ստեփան, վերջերս դուք Մայր թատրոնից, հա, ստացաք առաջարկ Էժեն Յունեսկոյի Ռնգեղջուրը պիեսում խաղալու, գլխավոր դերակատարին մարմնավորելու, որքան հաճախ եք ստանում առաջարկներ այլ թատրոններից եւ որքանով եք հասցնում համատեղել համազգային թատրոնի հետ։ Ես չեմ համատեղում համազգային թատրոնի հետ, համատեղում եմ, բայց համազգային թատրոնն է իմ հիմնական վայրը եւ միջավայրը, իմ թատրոնը համազգայինն է։ Միշտ էլ ստանում եմ դերեր, միշտ էլ առաջարկներ լինում են։ Չգիտեմ, ինչ որ բաներ խաղում եմ, ինչ որ բաներ չեմ խաղում։ Չգիտեմ։ Այդ առումով ավելի շատ Արմանին պետք է այդ հարցը տայեք, որտեղ նա է բազմաթիվ հրավերներ ունենում եւ նրա հրավերները արդեն վաղուց երկրի սահմաններից դուրս են եկել։ Արդեն Հնդկաստանը հասել։ Հնդկաստան։ Հիմա Հնդկաստանում է, դե։ Չէ, շատ շուտով կհայտնվի Բոլիվուդը։ Մեր Մկրտչյանին հատվել անցել է, արդեն Ջիգարխանյանն էլ հետ է։ Հա, որովհետև Արմանը բավականին իրոք դրա մասին երևի նույնիսկ քչերը գիտեն, չնայած իր շատ հայտնիության, բայց մեկը մյուսի հետևից Արմանը հիմա նկարահանվում է ռուսական ֆիլմերում, սերիալներում եւ այնտեղի հայկական եկեղեցուն թատրոնի բեմում խաղում են նույնպես ներկայացում հայկական թեմայով հայ դերասանների հետ, որը անսպար կանակի ներկայացումներ են ունենում, իրենք խաղում եւ հանդիսատեսը բաց չի թողնում, մի քանի անգամ է դիտում։ Համազգայինի ժամանակակից լուծումներով արդիական շենքը կարծում եմ անհամբեր է, թե երբ վերջապես դուք կգաք թատրոն եւ կկենթանացնեք, հա, այդ միջավայրը կստեղծեք այնտեղ իրապես թատերական միջավայր, ինչպես եք պատրաստվում այդ մուտքին, գուցե նաեւ խաղացանկային փոփոխություններ են սպասվում։ Ճիշտ ասած չգիտեմ ինչ ներկայացումով, կարծում եմ Սոս Սարգսյանի ներկայացումներ, հա, Սենյոր Կուպելոյով, չգիտեմ, չեմ կարող ասեմ, որովհետեւ դա ղեկավարությունը պիտի որոշի, բայց շատ սրտատրոփ ենք, անհամբեր ենք սպասում, երբ ենք գնալու մեր թատրոն, երբ ենք այդ բեմի բացումը անելու, որովհետև անկախ նրանից ինչ ներկայացում ենք խաղում, անկախ նրանից որակը էսեն, բայց մեկ ամեն խաղում ենք թատրական ինստիտուտի բեմում եւ ամեն դեպքում դա ուսանողական թատրոն է եւ մինչեւ մենք մեր բեմը չունենանք, այդ տարբերությունը չի զգացվի։ Դրա համար ամեն ինչ փորձում ենք անել, որ շատ արագ տեղափոխվենք եւ մեր թատրոնում շարունակենք խաղալ նոր խաղացանկով։ Շատ լավ լիքը ծրագրեր կան մեր թատրոնում, անդադար ծրագրեր կան, անդադար նոր պիեսներ, անդադար նոր դրամատուրգներ, ժամանակակից, այդ թվում ստեղծագործական process-ը միշտ շարժվում է, միշտ կյանքը շարունակվում է մեր թատրոնում, միշտ։ Խաղաոճը փոխվելու է նոր բեմում, ձեզ առհասարակ ինչ փոփոխություններ է այդ բեմը ենթադրելու ձեզ համար։ Տեխնիկական նորարարություններ կավելանան, բայց որպես այդպեսին թատրոնի ոչ, խաղաոճ չեմ կարծում փոխվի, այլ ուղղակի հնարավորություն այն առումով կփոխվի, որ հնարավորությունները կբերեն նոր իրականությունների, բայց որպես այդպեսին ինքը տարածքը որպես այդպեսին չի ենթադրում խաղաոճի կամ ժանրի փոփոխություն։ Ընդհանրապես մեր թատրոնի պատմությունը պայքարի մի ամբողջ պատմություն է, ստեղծվել է 91 թվականին մեր երկրի համատարիքն է, մեր պետության եւ սկսվել է շատ մեծ դժվարություններով, ինչպես ենթադրում եք այդ թվականին, բայց մեծ կամքի ու պայքարի պատրաստ Սոս Սարգսյանի շնորհիվ եղել են լավագույն դերասանները հավաքվել են, որ խաղացել են բոլորովին այլ վայրում, ոչ իրենց տանը, եղել են նույնիսկ եւ ոչ պետական թատրոն է եղել ժամանակի ընթացքում, որոշ դերասաններ գնացել են մի ամբողջ սերունդ հետո Սոս Սարգսյանի կուրսը, որից Ստեփանն էլ է, հետո եկել է այսպես վերածնունդ է ունեցել, որից հետո ապացուցելով դարձել են նաև պետական թատրոն, որից հետո այդ պետական թատրոնը նույնպես ապացուցել է, հավաքել է իր հանդիսատեսը եւ ունեցել ենք խոստումը շենքի, շենքը պատրաստ է, հիմա էլ ունենք
խոստումը որ կկահավորվի եւ այդ ամբողջ ընթացքում միշտ մենք եղել ենք ապացույց պայքարի եւ ապացուցելու մեջ, որ արժանի ենք, որ պետք է, որ անհրաժեշտություն է եւ երևի դա է որ այդ մեխանիկան աշխատացնում է եւ հիմա էլ նոր շենքը պարտավորեցնում է նոր որակի ներկայացումներ եւ արդեն գուցե նաեւ միջազգային որակի եւ այդ պատճառով է որ գուցե կամ համընկել է, բայց ունենք հիմա հրավեր Սիմոն Աբգարյանը աշխարհահռչակ մեր հայրենակիցը, ով նաև թատրոնի աշխարհում է շատ հայտնի, Ֆրանսիայի վերջերս Երևանում էր նոր ներկայացումով, մենք ես Ստեփանի հետ միասին նայել ենք այդ ներկայացումը, կողք կողքի նստած, երկուսս էլ շատ հավանել ենք, եւ հիմա ունենք հրավեր, որ Սիմոնը մեզ մոտ բեմադրություն անի, մայիսից կսկսենք հիմնական փորձերը եւ ամռան գուցե ինչ են սկանը պատմում որ նոր բեմը հնարավոր է հենց այդ ներկայացումով բացում ունենանք։ Հրաշալի։ Սոս Սարգսյանի մասին խոսեցիք եւ հետաքրքիր է երբ բեմ եք բարձրանում առհասարակ մտովի պատկերացնում եք, հա, նրա արձագանքը տվյալ պահին ինչպիսին պետք է լինի, այսինքն խորհրդակցում եք իր հետ մտովի։ Արմանը հաստատ խորհրդակցում է։ Մենք էլ, բայց կարծում եմ կհպարտանար, տեսնելով այն ինչ որ հիմա կատարվում է թատրոնում։ Թատրոնը համապատասխանում է իր տեսլականին, հա, այն ռեպերտուարը, որ Նարինեն, Տաթևը, պարոն Հակոբյանը, բոլորը, մի խոսքով մեր բոլոր արտիստները ջանք ու եռանդ չեն խնայում, որպեսզի մի քայլ առաջ գնանք, մի քիչ դերասանները ավելի լայն ամպլուայի մեջ մտնեն, նոր դերեր խաղան, նոր փորձառություններ ունենան, ինձ տեսնում է մենակ հպարտություն կապրեր, չի թվում վստահ եմ, մենակ հպարտություն կապրեր, որ տեսներ, որովհետև մեր ոնց որ Վարշամը ասեց 91 թվից մինչև հիմա սերնդափոխությունը սենց շատ աստիճանաբար կատարվել է եւ մեկը մյուսի հետևից շատ լավ հրաշալի երիտասարդներ են գալիս, տաղանդավոր տպեր են գալիս, որ այն որ նայում ես քեֆդ բերում է։ Դա ինստիտուտի նույն շենքում գտնվելու լավ կողմերիցն է։ Կողմերից է, որ գալիս են, եփվում են։ Մշտապես ձեռքը պուլսի վրա է, այսինքն երբ որ մենք նույն տարածքում ենք, հաճախ նկատում ենք դեռ ուսանող տարիքից լավագույններին, ովքեր ընդունվել են ինստիտուտ, թե որպես ռեժիսոր, թե որպես դերասան, եւ համագործակցություն ավելի շուտ է սկսում։ Գուցե, չգիտեմ, դրանից է, բայց այդ մասը շատ կա։ Ես իրականում իսկապես շատ եմ սիրում մեր հիմիկ վավեմը, ես նույնիսկ գուցե տխրեմ, որ այստեղից գնանք, որովհետև շատ կապված եմ, դե բոլորս այս ուսանող տարիքից այդ բեմում ենք խաղում, չնայած որ բոլորս այդ բեմում ենք։ Չնայած իր հնարավորությունները փոքր են, բայց ինչ խոսք, արդեն այո, թատրոնը այն կարգավիճակում է։ Իմ ընկերներից մեկին ու վերջերս որ հրավիրել էի թատրոն, ասում էր, օքեյ, շատ լավ, ասում ձեր պանդավոր խաղը եւ այլն ամեն ինչ հրաշալի, բայց այդ միջավայրի հետ անհամապատասխանելիություն կար, դե որը լավ նոր բեմում, նոր տարածքում իհարկե կուղի այդ հարցը։ Մյուս կողմից կարծում եմ, որ հենց այդ բեմի թերությունները դրդում են ձեզ էլ ավելի ուշադիր լինել բեմանկարչության նկատմամբ, էլ ավելի մեծ ուշադրություն դարձնել դերասանական խաղի վրա, այսինքն այլ հնարքներով, այլ միջոցներով կոմպենսացնել, հա, այդ բեմի գուցե թերի լինելը։ Դե հա, այդ թատրոնը դրանում վարպետ է, այսինքն դե միջոց չկար, բայց դες մի տաբուրետ կա, ինչ ներկայացում արեցինք։ Հա, բայց դրանից օգնել ենք։ Հա, այսօր պապին էր ասում, մեր թատրոնը դերասանամետ կենտրոնացված դերասանի վրա թատրոն է եւ բեմում կարևորը դերասանն է։ Հիմա կարևոր չի, հետևը ինչ շքեղ պաստառներ կան կամ չգիտեմ, դեկորացիաներ կան կամ ռեկվիզիտներ կան, դա կարևոր չի։ Կարևորը որ դերասանն է, որովհետեւ դերասանի հանդիսատեսը եկել է դերասանին տեսնի եւ այն պատմությունը, որի միջոցով դերասանի միջոցով ծանոթանում է հանդիսատեսը, հենց այդ կապն է։ Եվ շատ լավ է, որ մենք ունենք հրաշալի դերասաններ, երիտասարդ դերասաններ եւ ամեն անգամ, բայց ամոթն է լավ բան է, էլի 7 հատ մրցանակ թողեիք մնացած թատրոններն։
Ամենակուր ներկայացումները կարծում եմ ստեղծվում են, երբ ամբողջ անձնակազմը, հա, ստեղծագործական անձնակազմը միտված է մեկ գործ անելու, համախմբվում է մեկ գաղափարի շուրջ եւ որքանով կողքից կարելի է դիտարկել ձեր թատրոնը հենց այդպիսին է, այնպես որ շարունակեք նույն ոգով եւ ձեզ անկասելի ընթացք։ Շնորհակալություն։ Հիշեցնեմ, որ այսօր Art Focus-ում զրուցում էինք Սոս Սարգսյանի անվան համազգային թատրոնի դերասաններ Վարշամ Գևորգյանի եւ Ստեփան Ղամբարյանի հետ։ Այսօրվա համար այսքանը, ցտեսություն։